Տետ-տետ հաղորդման շրջանակներում Մհեր Բաղդասարյանը այս անգամ հյուր ընկալել է Սուպեր Սակոյին։ Վերջինս անկեղծացել է, նշելով, որ դեպրեսիվ շրջան է ունեցել իր կյանքում։ Շատերը գիտեն, որ բաժանվել եմ, ստրես տարա, տեղափոխվել էի, կյանքդ փոխվում է, պատրաստ չէի խոսելու այս մասին, ասել է Սուպեր Սակոյին։ Նա խոսել է ամուսնալուծության վերաբերյալ, նշելով, որ ինքը և նախկին կինը երկար տարիներ միասին էին, սակայն երբ հանդիպել էին, շատ երիտասարդ էին։ Ըստ Սակոյի հետագայում հասկացել էին, որ իրենք տարբեր մարդիկ են։ Սուպեր Սակոյին չի թաքցրել, որ բաժանումը ծանր է տարել, մասնավորապես շատ դժվար է համակերպել այն մտքեր, որ երեխաներին չի կարող ցանկացած պահի տեսնել։ Չնայած դրան, ռեպերի կարծիքով ճիշտ որոշում են կայացրել, որը լավ կլինի նաև երեխաների համար։ Ըստ Սակոյի, նախկին կինը իրեն այսօր էլ աջակցում է երեխաների հարցում։ Նոր տուն էին գնել, գիշերն արթնացա, ուզում է երեխեքիս գրկել ու տանը չէին։ Հենց այդ պահից հասկացա, որ մի բան հարվածեց։ Կարծես ինսուլտ ու ինֆարկտ լիներ, շունչս կտրվում էր, պանիկայի մեջ ընկա, սկսեց հիլացել։ Ուշագրավն այն է, որ Սուպեր Սակոյին խոստովանել է, որ բաժանումից հետո տարբեր ձևերով է փորձել հաղթահարել դեպրեսիան, այդ թվում խմիչքների, ակումբների հաճախելու միջոցով։ Մհերի դիտարկմանը արդյոք այլ բաներ օգտագործել է, Սակոյին ասել է, որ ամեն բան էլ եղել է։ Ես էլ տենց բաների միջով անցա, որ խմես, գնաս ակումբներ, որ ցրվես, բայց ինչքան կարող ես, ամեն ինչ եղել է, ես չեմ թաքցնում, ինչքան անես, այդքան խրվելու ես, սկսեցի բնությանը մոտ լինել, շեղվել էր կապս Աստծո հետ, անկեղծացել է ռեպերը։ Ըստ նրա ավելի ուշ է հասկացել, որ այս ձևով այլևս չի կարող շարունակել, նա վերջ է դրել այդ ապրելակերպին։ Հավելենք, որ ներկայումս Սուպեր Սակոյին նոր սիրելի ունի, ում անդադար հրապարակավ սեր է խոստովանում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։